Նրա մարմնին 2 տարվա պատմություն է։ Աչքերում ցավոտ հիշողություն։ Ամեն ինչ հիշում է։ Անտանելի ցավը, օգնություն աղերսող ձայները և վերևից լույսը, որից հասկացել է, դեռ կարող է ապրել։ Ապրիլյան, 44-օրյա և սեպտեմբերյան պատերազմների մասնակից զինվորականի կյանքի ու մահվան կռիվը շարունակվում է։ Սեպտեմբերի 25-ին, տենց ժամը 4-ից հետո իմացել ենք, որ Հայկազով կոչվող զորամասում բենզին են բաժանում ու շատ բենզին կա։ Տենց իջնում ենք Հայկազով կոչվող զորամաս, ու տեղի անում այդ պայթյունը։ Տանը սպասում էին կինն ու 9 ամսական դուստրը։ Ընտանիքը Հայաստան հասցնել էր ուզում։ Տարանի վերևը հենց ես կայնած էի ու պահի տակ զգացի, որ արդեն ինչքան հիշում եմ 17:50-ի կողմերն էր։ 18:50-ի կողմերը կներեք։ Այդ պահին արդեն որ եղավ սենց պայթյունը, ես իմացա, թե ես եմ բանել։ Ուշս գնացել է, ուղղակի ընկել եմ գետնին։ Հետո իմացա արդեն, որ մարդիկ արդեն գոռում են, մարդիկ արդեն ցավ են ապրում, մարդիկ չգիտեն արդեն ցավից ինչ անեն, որ փրկվեն։ Ողբերգական օրվա ամեն վայրկյանը դեռ թարմ է անպատմելին տեսած Աշոտի մտքերում։ Սարսափելի տեսարանները, հարազատներին փնտրող մարդիկ մինչև այսօր նրա աչքերի առաջ են, նրանց ձայները ականջներում։ Փորձեց ինձ հանեմ այդ բանի միջից, փոսի միջից, բայց նորից արդեն այդ կրակի բանով նորից գցեց գետնին արդեն։ Այդ ժամանակ արդեն գլուխս ավելի սկսեց բան աշխատել, որ ես ինձ ավելի ուժ տամ, բան կարողանամ հելնեմ։ Մի հատ կին կար մոտս, փորձեց այդ կնոջը օգնել, բռնել եմ իրա ձեռից, մի հատ բան կար, երկաթ կար սենց հելած, ասի բռնեմ քաշեմ, որ ինչքան հնարավոր է, էսի անելի բերեմ, որ կրակը շատ բան չանի։ Հատա արդեն բան անան, ոնց որ մատերս ոնց որ վառվում է, էլ չեմ կարող, ուժս էլ չի հերիքում, էլի որ քաշեմ։ Սեպտեմբերի 25-ը Աշոտը նաև որպես իր երկրորդ ծննդյան օր է հիշում։ Նա փրկվեց, որ պատմի։ Սենց նայեցի վերև, տեսա մի հատ սենց լույսի նման բան վերևից երևում է։ Զգացի, որ արդեն երկինքը երևում է, էլի բաց տեղ կա, հնարավորություն ունեմ դուրս գալու։ Այտենց հալված վիճակում ես հելա, ինձ մենակ էլի, նենց չի, որ մեկը ինձ օգնել է կամ հելա, բաներ ընկած, նաստիլ կար ընկած, սենց թեքության վրա, էլի։ Այդ նաստիլով ես այնպես բարձրացա, մինչև հիմա ինչքան մտածում եմ, թե ես այդտեղ ոնց եմ բարձրացել, ոնց եմ դուրս եկել, ես չեմ հավատում։ Դժոխքի մեջ միակ լուսավոր կետն այն էր, որ վիրավորներին ուղղաթիռներով Երևան տեղափոխելու հույս կար, ապրելու հույս կար։ Հիվանդանոցներում ապրած օրերն այսօր ժպիտով է հիշում։ Ինքը որոշել էր կյանքին ամեն գնով ասել այո։ Մի հատ տղա կար, ինքն էր այդ բանով, այդ ամպուտացիայի հարցերով միշտ գալիս էր, ինքն էր, քեզ ոնց որ գալիս է զրուցում քո հետ, ինքը ասում է, որ պիտի ամպուտացիա անենք, որ դու իմանաս, չտանեն սենց։ Այդ տղան գալիս է առաջ օրը, ոչ բա սենց է ձեր ոտքը, սենց է պիտի անեք ամպուտացիա, ասում ոչ, մեն կարևորը որ ապրեմ, էլի խնդիր չկա։ Նորից է գալիս, արդեն իմանում որ պիտի մի հատ բան ասել, նորից գալիս համա բա պիտի բան մատի հետ ամպուտացիա անենք, արդեն 29 է, էլի։ Ասում ոչ, չէ։ Էդ էլ են անում, անցնում է նորից որոշ մի ժամանակ, այդ տղան նորից է գալիս։ Արդեն որ տենում է, արդեն ուզում էի բան, ֆռայի ոչքս, որ իրան չտենամ, էլի արդեն որ իրա չզրուցեմ, էլի ոչ մի բան։ Բա ասում է, այս մյուս ոտքը պիտի ամպուտացիա անենք, ասում ոչ։ Միայն մի ոտքը հաջողվեց փրկել։ Ավելի քան 14 անգամ վիրահատվել է։ Հիմա ընտանիքի հետ աշտարակում է փորձում ապրել։ Ցավոք սրտի վիրավորվել եմ բենզինի պահեստի պայթյունի ժամանակ, նշանակել են որպես զինվորական ծառայության ընթացքում վիրավորում, ստանում եմ 69600 դրամ, իսկ եթե ստանայի վիրավորումս, օրինակ, ռազմական գործողությունների հետևանքով, արդեն կլիներ ավելի բարձր։ Ինձ զանգեցին Հայորդի բարեգործական հիմնադրամից, աջակցեցին, որ իրանք կարող են ամեն ամիս 50000-ով օգնել ինձ, ու էսա ու արդեն 1 տարի եւ ավել է Հայորդի բարեգործական հիմնադրամը ինձ ամեն ամիս նվիրաբերում է 50,000 դրամ։ Չի հանձնվում Աշոտը։ Չնայած ֆիզիկական սահմանափակումներին, փորձում է նոր մասնագիտություն սովորել, աշխատել տնային պայմաններում, ստեղծել ու արժանապատիվ ապրել։ Փորձել եմ աշխատանք գտնել, ցավոք սրտի, որ ունեմ այս վիճակը, բայց չկա հնարավորություն ինչ-որ միտեղ աշխատելու։ Տնային պայմաններում սկսել եմ վիդեոմոնտաժ ծրագրով սովորել, հասնել ինչ-որ մի հատ նպատակների, որպեսզի կարողանամ լուծել իմ խնդիրները։ 3 տարեկան դստեր ժպիտն է, նրան ամեն օր կյանք վերադարձնում։ Ապրելու ուժ է տալիս Սոֆիան եւ կինը Միլենան, որը միշտ կողքին է։ Կարևոր օրինակ հիմա երեխուս մոտ եմ, օրինակ կարողանում է երեխես թեկուզ պապա բառը, ինքը կարողանում է դա ինձ օրինակ, դա շատ բան է իմ համար, ինչքան օրինակ դժվար է, ես օրինակ ցույց չեմ տալիս օրինակ, որ ինքը օրինակ հասկանա։ Աշոտը ամեն օր մեզ դաս է տալիս։ Ցավը կարող է կոտրել մարմինը, բայց կամքը երբեք։